Դեռ ռազմավարական դաշնակից Հայաստանի Հանրապետության փաստաթղթավորված երաշխավոր, Հայաստանի Հանրապետությունում ռազմական բազա ունեցող, Հայաստանի ռազմավարական բոլոր օբյեկտներն իրենով առած երկրի, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովը այսօր Հայաստանը իլուր աշխարհի անվանեց օկուպանտ. Այսպիսով Լավրովը լրիվությամբ դարձավ ադրբեջանական կողմի նարատիվի ջատագովը, տարածողն ու պաշտպանը։ Հիմա ավելի մանրամասն։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, թե մեջբերում եմ. Հայաստանի Հանրապետությունը երկար տարիներ օկուպացրել է Ադրբեջանի 7 շրջանները, իսկ Ադրբեջանը դրանք վերադարձրել է։ Այս ֆանտաստիկ միտքը ռուսական դիվանագիտության գուրուն ու ամենայն տիեզերական ռուս դիպլոմատը հայտնել է ռուսական պրոպագանդայի վառ ներկայացուցիչ իմպերիալիստական Ռուսաստանի ջատագով Դմիտրի Կիսիլովի հարցազրույցի ընթացքում, լսենք մի դրվակ։ И когда долгие-долгие годы Армения оккупировала 7 районов вокруг Азербайджана, и потом, когда, значит, уже отчаявшись решить вопросы политическим путем, Россия предлагала многочисленные варианты, которые еще предыдущее армянское руководство не очень хорошо позитивно воспринимало, желая удерживать те территории, на которые оно никогда не претендовало. Լավրովի այս խոսքերը, կարծում եմ, շատ ուշադրությամբ պետք է լսվեն հայկական քաղաքական դաշտի բոլոր ներկայացուցիչների կողմից, եւ ընդդիմադիր, եւ իշխանական։ Լավրովը մի բարձր գագաթից անտեսում է հայկական կողմի տասնամյա ջանքերը փրկել հայերին Արցախում ու անվանում է այդ գործողությունները օկուպացիա։ Թեպետ ինչու եմ շատ հեռու գնում։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանն էր անվանում Հայաստանը օկուպանտ հարցազրույցներից մեկի ժամանակ, պատմելով, թե ինչպես է Հայաստանի Հանրապետությունը զբաղեցրել, այն է օկուպացրել, occupied 7 շրջանները, ոչ մի տարբերություն։ Սակայն ուշագրավն այն է, որ դիմադիրների մի զգալի մաս Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության վերջին հայտարարությունները, թե եւ Եվրամիության դիտորդները գալիս են Հայաստան ոչ թե կայունություն ապահովելու, իրավիճակը կայունացնելու, այլ ընդհակառակը ապակայունացնելու, միաբերան հայտարարություններ ու հարցազրույցներ էին տալիս այս ու այն ալիքին, պնդելով, թե Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հայտարարությունները ադեկվատ են ու Հայաստանի Հանրապետության իշխանությունները միտումնավոր բախում են ստեղծում մեր տարածաշրջանում, թույլատրելով այստեղ տեղակայվել ԵՄԱ-դիտորդներին։ Այսպես, որոշ ընդդիմադիրները ստեղության սպասարկում էին Հայաստանի Հանրապետությունում ռուսական նարատիվները։ Սրանով բացարձակապես չեմ արդարացնում Հայաստանի Հանրապետության իշխանությունների գործողությունները, որոնք ևս ոչ այնքան ադեկվատ են շատ պարբերաբար։ Իսկ հիմա արի ուտես, Լավրովն ասում է, որ մենք բոլորս, օրինակ ես այդ թվում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, օկուպանտ են։ Օկուպանտ է Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանը։ Այդ նույն ընդդիմադիրները, կամ ինչու՞ չէ նաև, իշխանականները, որոնք բազմաթիվ կապերով փոխկապակցված են Ռուսաստանի Դաշնության տարբեր շրջանակների հետ, հիմա ևս պատրաստական են պաշտպանել ռուսական դիրքորոշումն ու քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Չէ՞ որ Լավրովը օկուպանտ է անվանում մի երկրի, որի անվտանգության փաստաթղթավորված երաշխավորն է կրկնում, որի ռազմավարական դաշնակիցն է, որի երկրում ռազմական բազա ունի, ռազմավարական օբյեկտներ նորից են կրկնում։ Ինչն ամենազավեշտալին է, այդ ռազմավարական դաշնակիցը, որ այժմ զբաղված է հարևան երկրի հողերի օկուպացիայով, Հայաստանի Հանրապետությունը անվանում է օկուպանտ։ Լավրովը օկուպանտ է համարում Հայաստանը, որի վերջին երկու Հայաստանը, որը վերջին երկու տարում պաշտոնական տվյալներով կորցրել է Հայաստանի սուվերեն տարածքի 150 կիլոմետր հող, քանի որ դրանք օկուպացվել են Ադրբեջանի կողմից։ Ու այս ամենը Լավրովն ասում է, քանի որ չի պատկերացնում, թե ինչպես կարող է ըստ իրենց ոչինչ չունեցող, որևէ կարողություններ չտիրապետող, իրենց ոչինչ չներկայացրող փոքրիկ Հայաստանը համարձակվել դեմ գնալ ռուսական շահին ու Հայաստանի Հանրապետություն կանչել ԵՄԱ-դիտորդների։ Իդեպ հենց այդ կոնտեքստում էլ Լավրովը բացեց մեր օկուպանտ լինելու թեման, հայտարարելով, որ Հայաստանի Հանրապետությունը չի ընդունել իբրև հապկոգնությունը, մինչդեռ հապկը, ինչպես ինքն է ասում, շատ օպերատիվ, ես էլ ավելացնեմ, մի քանի ամսում, նոր արձագանքել էր Հայաստանի Հանրապետության խնդրանքներին, լսենք։ И после того, как был всплеск насилия в сентябре прошлого года, там с обеих сторон около 300 человек погибло, мы тут же направили и получили просьбу Армении, генеральный секретарь ОДКБ с
специальной миссии экспертов, поехал на границу и привез план развертывания миссии ОДКБ на части Армении, которая граничит с Азербайджанской республикой. Этот план был готов достаточно давно, но сама армянская сторона как бы не торопила нас. И в итоге уже на саммите в Ереване мы завершили текст соответствующего решения, но армянские коллеги сказали, что им это решение будет нужно только если в нем будут категорически осуждены действия Азербайджана. Парзасац. Хабкн амен инчи падраст е егэл. Айт Хаястанн е вор мержел е хабк окнуцуна. Կարող է Լավրովին թվում է, որ Հայաստանում ապրում են հիշողություն չունեցող ու վերլուծելու տաժական կարողություններ չունեցող ինչ-որ արարածներ, ինչպես իրենք են Կրեմլում պատկերացնում, բարձր գագաթներում։ Լավրովի իրոք կարծում է, որ մենք խելք չունենք, թե ուզում է, որ այդպես լինի, քանի որ անխելքներին իշխելն ու կառավարելն անհամեմատ ավելի հեշտ է։ Ես ներողություն եմ խնդրում անչափ սուբյեկտիվ վերաբերմունքիս համար, էմոցիոնալ վերաբերմունքիս համար, սակայն ուղղակի ունակ չեմ զուսպ վերաբերվել այս մարդու հայտարարություններին։ Ինչևէ, շատ չխորանանք, վաղուց էր արդեն պարզ, որ Լավրովն ու իր գերատեսչությունը ուղն ու ծուծով զբաղված են ադրբեջանական օրակարգերի առաջ խաղացմամբ, մինչդեռ Լավրովը արտահայտում էր այս գոհարները Երևանում Միրզոյանը, արտգործնախարարությունում ընդունում էր Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Կոպիրկինին։ Հայտարարությունը դրա մասին շատ կարճ էր։ Հետևաբար 2-ին Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արադ Միրզոյանն ընդունել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տարածաշրջանային անվտանգության և կայունության, ինչպես նաև հայ-ռուսական հարաբերություններին վերաբերող հարցեր։ Արդյոք այդ պահին Միրզոյանն արդեն գիտեր Լավրովի հայտարարած հայտնած մտքերի մասին պրոպագանդիստ Կիսիլովի հարցազրույցի ընթացքում։ Կասկածելի է, հակառակ դեպքում գուցե մի փոքրիկ, գոնե չնչին արձագանք կտար Լավրովի ենթակա Կոպիրկինին։ Ինչևէ,